Տիկի Եսայան, Հայաստանում կորոնավիրուսը տարածվում է եւ արդեն այսօր ունենք 250 դեպք, ցավոք մոտ 1 ժամ առաջ պաշտպանության նախարարը հայտարարեց, որ եւս 3-ից ոչ թե եւս, այլ 3-ից առավել մոտ եւս հայտնաբերվել է կորոնավիրուս. Ես կխնդրեմ ձեր գնահատականը տալ նախ Հայաստանում արտակարգությունն է հայտարարված կորոնավիրուսով պայմանավորված. Հայաստանը կորոնավիրուսի օրերին եւ արտակարգության պայմաններում ինչպիսի տպավորություն այն թողնում եւ կար կարծիք, որ այս ամենը արդեն իսկ ուշացած է։ Ձեր դիտարկումները որոնք են, խնդրեմ։ Թույլ տվեք նախ մեր հարցազրույցի սկզբում ես բոլոր վարակվածներին, բոլոր հիվանդներին, որ այս վիրուսը իրենց հասել է, առողջություն մաղթեմ եւ հույս հայտնեմ, որ որևէ մեկի համար սա արտակարգ չի լինի եւ բոլոր մարդիկ կարողջանան եւ կգնան իրենց տները եւ բոլոր մեկուսացվածներին եւ ինքնահամեկուսացվածներին նույնպես այսպես ոգեվորեմ եւ ասեմ, որ ցանկացած նման արտակարգ իրավիճակ անցողիկ է եւ պարզապես պետք է համբերատար լինել եւ կարգապահ լինել եւ այս ամբողջ վիճակը կանցնի։ Ինչ վերաբերում է արտակարգ դրության պայմաններին եւ ինչպես են պահպանում թե ոչ, ես համոզմունք ունեմ, որ ցավոք սրտի այս արտակարգ վիճակը, որ բաժին հասավ ամբողջ աշխարհին եւ նաեւ Հայաստանի Հանրապետությանը, տեղի ունեցավ շատ անպատեհ ժամի, որովհետև այսօր Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք շատ անպատրաստ իշխանություն, անփորձ իշխանություն, իշխանություն, որը ամբողջովին չի պատկերացնում պետության պատասխանատվությունը։ Իհարկե հայտարարվեց արտակարգ դրություն, բայց հայտարարվեց մի քանի դեպքերի արդեն իհայտ գալուց հետո եւ այն օրերին, երբ որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարեց, որ այս վիրուսը, այս համաճարակը պանդեմիա է եւ ամբողջ աշխարհին է վերաբերում սա, այդ օրերին Հայաստանի Հանրապետության իշխանությունը, ԱՅՈ-ի շտաբը վարչապետի գլխավորությամբ քարոշություններ, քարոզարշավ էր իրականացնում Սյունիքի մարզում, տարբեր մարզերում, մարդկանց էին հանդիպում, բարևում էին, ձեռքսեղմումներ, անգամ գրկախառնություններ եւ այլն։ Ես կարծում եմ, պիտի շատ ավելի լուրջ վերաբերեին սրան ի սկզբանե եւ այդպես կամարանքով չխոսեին այս իրավիճակի մասին։ Հիշում եք վարչապետի տարբեր որակումները, կորոնան ու շունն է եւ այլն, պինցետով, լանցետով պիտի հանենք, չգիտեմ ինչ։ Այս կարգի անլուրջ բաներ առհասարակ որևէ իշխանություն իրավունք չունի անելու եւ դրա համար եմ ասում, որ այս պատուհասը, որ պատեց ամբողջ աշխարհին եւ նաեւ Հայաստանի Հանրապետությանը, որ բացառություն չէինք էլ կարող լինել, պատահեց ամենաանպատեհ ժամին, երբ որ մենք ունենք անպատրաստ, անփորձ, ինքնահավան եւ անիմաստ տեղը ինքնավստահ ու ինքնասիրահարված իշխանություն։ Ավելի պատասխանատու իշխանության պարագայում թերևս մենք ունենայինք շատ ավելի լավ վիճակ, բայց գոնե ընթացքում փորձում են սովորել, փորձում են հասկանալ, ինչ պետք է անել, եւ եթե թույլ տաք մի քիչ առաջ անցնելով ասեմ, արտակարգ դրության պայմաններում նաեւ պարետի եւ վարչապետի հանձնարարականները սա նույնպես վկայում է իրենց անփորձության եւ ինքնավստահության մասին, որովհետեւ ինչ որ հանձնարարականներ են տալիս, հետո իրենք իրենց հերքում են, ինչ որ անհասկանալի։ Նույնիսկ այդ արտակարգ դրությունը, որ հայտարարվեց, քաղաքացիները այդպես շատ լուրջ չընդունեցին եւ մենք տեսնում էինք այդ օրերին կուտակումներ եւ խանութներում, սուպերմարկետներում եւ փողոցներում եւ հասարակական տրանսպորտում չկային պաշտպանիչ, կանխարգելիչ միջոցառումներ։ Սա նույնպես խոսում է այն մասին, որ որքան իշխանությունը անլուրջ էր վերաբերում այս ամենին, նույնքան էլ հպարտ քաղաքացիներն էին անլուրջ վերաբերում այս ամենին։ Դրա համար Հայաստանի Հանրապետության նման փոքրիկ եւ քիչ բնակեցված 3 միլիոն բնակչություն ունեցող պետության համար մոտ 300-295 կարծեմ, չէ՞, այսօրվա դրությամբ վարակվածները շատ մեծ թիվ է, շատ մեծ թիվ է։ Սա ցույց է տալիս մեր իշխանության ոչ ադեկվատ քայլերի մասին։ Հիշում եք, դեռ այդ օրերին դեռ Իտալիայի էին թրչում 50 եվրոյով, դեռ թրիչքներ էին տեղի կատարվում Միլան, այսպես հպարտ-հպարտ հայտարարվում էր, որ Հռոմ կարելի է 50 եվրոյով գնալ եւ հետ գալ։ Հենց այդ օրերին էր դա տեղի ունենում։ Սա ցույց է տալիս այդ անդրդության մասին։ Ես սա ցավով եմ ասում, Քավլիցի, հանկարծ չմտածեք, որ ես սրանից ուրախանում եմ, չարախնդում եմ, որովհետև այն աղետը, որ պատեց ամբողջ աշխարհին, վերաբերում է մեզնից յուրաքանչյուրին եւ մեր պետությանը, մեր բոլոր քաղաքացիներին։ Տիկին Եսայան, ներկայացնում եմ իշխանության անդամ, դուք եղել եք իշխանության նախնական այս իշխանությունը։ Ասացիք, որ շատ ոչ պատեր պատի տեղ ունեցավ այս համաշխարհային համաճարակը։
ինչ կանենք, ձեր ինչ կաներ ձեր իշխանությունը, եթե Աստված մի առասցե այն ժամանակ դեր ունենալ նմանատիպ դեպ, որովհետև երեք օրինակ ազնեն ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ասաց, դուք պատկերացնում եք, եթե նմանատիպ իրավիճակում լինեինք նախկին իշխանությունների օրոք, օրինակ ինչպես իրավիճակում կլինեինք։ Իդեպ ազգային ժողովի մասին թույլ տվեք մեկ նախադասություն ասեմ, հետո անցնեմ ձեր հարցի բուն պատասխանին, էլի։ Տեսեք, հայտարարված է Հայաստանի Հանրապետությունը մարտակարգ դրություն, մարդկանց շփումները եւ շարժը սահմանափակված է, բոլորին պարտադրված է ձեռնոցներ եւ դիմակներ կրել, բայց մենք տեսնում ենք, որ օրենսդիրները, որ պիտի իրենք առաջին հերթին կատարեին իրենց իշխանության պահանջները եւ բարետի պահանջները, իրենք շատ մանկամտորեն են վերաբերում այս ամեն ինչին եւ 100-120 մարդ նստած է ազգային ժողովի դահլիճում առանց ձեռնոցների, առանց դիմակների, առանց պաշտպանիչ եւ կանխարգելիչ այդ միջոցների, եւ ճիշտ կլինի ձեր նշած անձը նախնայի, թե իրենք ինչպես են աշխատում եւ որքանով են կատարում իրենց իսկ որոշումները, իրենց իսկ իշխանության որոշումները, եւ սա նշանակում է, որ իրենք են անլուրջ վերաբերում այս ամենին։ Եվ ցավոք սրտի պիտի նկատեմ, որ այս համատարած բանի վիճակում, երբ որ մենք բոլորս նույն նավի մեջ ենք եւ նույն մտանգի մեջ ենք, դարձյալ այսօրվա իշխանությունը վարչապետի, ազգային ժողովի փոխնախագաների եւ այլոց գլխավորությամբ փորձում է բաժանել մերոնց ու ձերոնց, սևերի եւ սպիտակների, փորձում է չմոռանալ այն թույնը, որ իրենք ունեին, մոռանալով, որ գուցե մի քիչ փիլիսոփայորեն, եթե ասեմ, գուցե այս արհավիրքը, որ պատել է ամբողջ աշխարհին, նաեւ Հայաստանի Հանրապետությանը, նաեւ պատճառներից մեկն էլ հենց այդ չարության, չկամության, ատելության, այդ բացասական էներգետիկան է, որ արդեն տարիներ շարունակ իրենք տարածում են եւ ամբողջ աշխարհում, որտեղ եթե դուք նկատել եք, ամբողջ աշխարհը մի տեսակ վերջին 3-4 տարիներին տարօրինակ փոխվեց եւ լրջմիտ ու հավասարակշռված ղեկավարներին փոխարինելու եկան մի տեսակ ծանծաղոտ, մի տեսակ անլուրջ, մի տեսակ արտիստական հակումներով եւ անհասկանալի կոչեր ու անհասկանալի գործողություններ իրականացնող ղեկավարներ, ես նկատի ունեմ եւ մեր երկրի վարչապետին, եւ Միացյալ Նահանգների նախագահին, եւ ինչու ոչ Մեծ Բրիտանիայի վարչապետին, այսինքն աշխարհը մի տեսակ կարծես թեթև սոլիկ դարձավ, կներեք սրա համար, եւ իրենց ղեկավարները նույնպես։ Իսկ ինչու մենք չմտածենք, այսպես մի քիչ փիլիսոփայորեն եւ գուցե մի քիչ մոտենալով Աստծո պատվիրաններին, որ այս ամեն ինչը տեղի ունեցավ նրա համար, որ համայն մարդկությունը ի վերջո լրջանա եւ հասկանա, որ պետություն, պետականություն ղեկավարել աշխարհում առաջին տեղերում լինել առհասարակ շատ լուրջ բան է, եւ ցանցառությամբ եւ ջրիկությամբ եւ այսպես դոնդողանման պահվածքով չի կարելի աշխարհ ու պետություն ղեկավարել։ Ինչ վերաբերում է մենք ինչ կանեինք, եթե մենք իշխանություն լինենք, վերադառնալով ձեր հարցին, անկեղծ ասած դժվար է ասել, որովհետեւ այդ կստացվի մի տեսակ Կիկոսի մահահեքիաթի նման մի բան, բայց ես գոնե, եթե ժամանակին լծակներ ունենայի կամ ասենք մենք լինեինք իշխանություն, առաջին պահանջը գոնե որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ ես պիտի պահանջեի, որ այդ թռիչքները դադարեցնեն տարբեր երկրներ, եւ գոնե տարբեր երկրներից եկած քաղաքացիներին եւ մեր արտասահմանցի հյուրերին մեկուսացնեն, ոչ թե ուղղակի ասեն գնացեք ձեր տուն, քանի որ դուք ջերմություն չունեք, որևէ նշան ախտանիշ չունեք, այլ բոլորին մեկուսացնել եւ սպասել որոշակի ժամանակահատված, որպեսզի պարզ լիներ, թե ինչ կլինի։ Սա է իրականում, եկեք արդարամտորեն ասեմ, որ կողքից խորհուրդ տալը միշտ էլ հեշտ է, բայց մի բան ակնհայտ է, մի բան շատ ակնհայտ է, այսօրվա իշխանությունը շատ անլուրջ է վերաբերում այս ամեն ինչին, եւ հենց ի սկզբան է անլուրջ վերաբերեց, էլ չեմ ուզում նորից հիշեցնել վարչապետի այդ շան եւ կորոնայի մասին այդ զուգահեռները, չեմ ուզում հիշեցնել քարոզարշավը, այդ բոլոր բաները ես չեմ ուզում հիշեցնել, եւ պիտի ասեմ, որ ի հակադրություն Հայաստանի Հանրապետության իշխանությունների, այսօր Արցախի իշխանությունները գոնե շատ ավելի լրջմիտ են վերաբերում այս իրավիճակին։ Ես նախոր չափած գտնվում էի Ստեփանակերտում, ես տեսա, որ գոնե տեխնացուներից Վիտալի Բալասանյանի շտաբը հայտարարեց, որ դադարեցնենք բանը, քարոզարշավը, որ մարդկային կուտակումներ չլինեն, մյուսները նույնպես կարծեմ միացան, տեխնացուներից միացան այս կոչին, այնտեղ շատ ավելի լուրջ եւ ավելի հասկացող տրամադրվածություն կար, կան մեզանում։